everybody knows it's Wizz Air. Ինչպես բոլորդ գիտեք, դա Wizz Air-ն է։ We start to fly with, they have a potential of many destinations. Իրենք հեռանկարում ունեն տարբեր ուղղություններով չվերթներ իրականացնել։ So I'm sure that this will be very good for Armenian market. Եվ վստահ եմ, որ սա շատ լավ կլինի Հայաստանի շուկայի համար։ I want to thank Տատևիկ Գրևացյան from Civil Aviation for her support for making this happen. Ցանկանում եմ շնորհակալություն հայտնել քաղաքավիացիայի նախագահ Տիկին Տաթևիկ Գրևազյանին, որ կարողացավ այնպես անել, որ սա տեղի ունենա։ Okay, and let me introduce Mr. Andras Rado. Եվ ցանկանում եմ ներկայացնել պարոն Անդրաս Ռադոին, who is the corporate communication manager of Wizz Air. ով հանդիսանում է Wizz Air-ի կորպորատիվ հաղորդակցության ղեկավարը։ He will explain what are their plans for the next year. Նա կպատմի, թե ինչպիսի պլաններ ունեն հաջորդ տարվա համար։ And he will give us a show all about his company. Եվ կներկայացնի ընկերությունը։ Mr. Andrea. When I was telling my father that I'm coming to Yerevan, Երբ որ հայրիկիս ասացի, որ գալիս եմ Հայաստան, he said he was here exactly 40 years ago. նա ասաց, որ ճիշտ 40 տարի առաջ ինքը եղել է Հայաստանում։ At that time it was another era, both politically and in the aviation business. Այդ ժամանակ ուրիշ ժամանակաշրջան էր, եւ քաղաքականության առումով եւ բիզնեսի առումով։ He almost missed his flight back to Hungary because it was such a big snow here in Yerevan. Եվ ինքը համարյա թե ուշադրում էր իր չվերթից, որովհետեւ Հայաստանում առատ ձյուն էր գալիս այդ ժամանակ։ But he made it, so he saw me when I was a couple of months old. Բայց կարողացավ ի վերջո հասնել իր չվերթին եւ ու տեսնել իր տղային, որը այդ ժամանակ մի քանի ամսական էր։ But I'm sure that the airport is much more developed and we as an airline are much more developed than 40 years ago. Բայց կարծում եմ հիմա օդանավականը շատ ավելի զարգացած է եւ իրենք նույնպես որպես ավիաընկերություն շատ ավելի զարգացած են, քան 40 տարի առաջ։ And before I will tell you the exact announcement of today. Եվ միջև բուն հայտարարության այսօրվա հայտարարության անցնելը Let me just give a brief introduction of our company. Ուզում եմ կարճ ներկայացնել իրենց ընկերությունը։ You might have heard the ultra low cost business model. Դուք երևի թե լսել եք ուլտրա բյուջետային բիզնես մոդելի մասին։ It means that it's also called low cost in English. Անգլերեն կոչվում է նաև low cost. And the low cost refers to the operational cost of the airline. Դա վերաբերվում է ավիաընկերության ցածր գներով ցածր ծախսերով շահագործմանը։ So the cost of operating the airline is very, very low. Այսինքն ծախսերը շատ ցածր են։ It's a very effective way of doing business. Դա բիզնեսի համար շատ արդյունավետ եղանակ է։ And that helps to keep our fares very low. Եվ դա օգնում է մեր արժեքները ցածր պահել։ You see some of the main points of our model on the screen. Էկրանի վրա կարող եք տեսնել մեր մոդելի հիմնական կետերը։ I won't tell you about everything, but just let me touch on some more important points. Ես չեմ պատրաստվում ամեն ինչի մասին ասել, բայց թույլ տվեք ամենակարևոր կետերին անդրադառնալ։ We have a young and uniform fleet. Young and uniform aircraft. The same type of aircraft. Մենք ունենք young, it's called young. Young, not old but young. Մենք ունենք թարմ օդանավեր։ So this is important because the cost of an airline, of operating an airline, Սա կարևոր է, որովհետև ավիաընկերության գործունեության համար is mainly because of its aircraft. հիմնական գործոնը դա օդանավերն են։ Հիմնական ծախսը կապված է օդանավերի հետ։ So we only fly Airbus aircraft. Մենք միայն Airbus օդանավերով ենք թռիչքներ իրականացնում։ We fly A320 and A321. A380 եւ A320-21։ These are the currently available most advanced technology, most modern aircraft in the industry. Սրանք ոլորտում ամենաժամանակակից օդանավերն են, որ կան։ We operate a point-to-point network, so we don't offer connecting flights.
Մենք չվերթներ իրականացնում ենք կետից կետ, այսինքն մենք համակցող չվերթներ չենք առաջարկում։ We only sell our tickets online, so you won't be able to go to a travel agency and buy tickets, but you Մենք can. տոմսերը վաճառում ենք միայն on-line եւ դուք չեք կարողանա գնալ տուրիստական գործակալություն եւ այնտեղից տոմս գնել։ You can book it online, or you can use our application on our mobile phones. Դուք կարող եք առցանց ամրագրումներ անել կամ օգտվել մեր բջջային հավելվածներից։ You only have to pay for the things, the services you want to have. Դուք պետք է վճարեք միայն այն ծառայությունների համար, որոնք ուզում եք ունենալ։ So unlike other airlines, you don't have to purchase luggage if you don't need the luggage. Այսինքն ի տարբերություն մյուս ավիաընկերությունների, եթե դուք ուղեբեռի կարիք չունեք, դուք չպետք է ուղեբեռի համար վճարեք։ You don't need to pay for the food if you don't need food. Չպետք է վճարեք սննդի համար, եթե սննդի կարիք չունեք։ If you only need a 10 kilo bag, you only pay for a 10 kilo bag. Այսինքն եթե ունեք միայն 10 կիլոգրամանոց պայուսակ, պետք է վճարեք միայն այդ 10 կիլոգրամի համար։ If you're flying, as we were talking previously, just for a weekend to Austria or Germany, wherever, then you just need a backpack, you just take a backpack and you don't pay for anything else. Այսինքն եթե դուք շաբաթ կիրակի օրերին ուղղակի ուզում եք ճամփորդել Ավստրիա ընդհանրենք եւ ունեք միայն մի պայուսակ, պետք է վճարեք միայն այդ պայուսակի համար։ And let me say two more things. Եվ եւս երկու բան ուզում եմ նշել։ One is that we have a high seat density, which means that there are a lot of seats, comfortable, but a lot of seats in the aircraft. Երբ որ ունենք շատ նստատեղեր օդանավում, նստատեղերի խտությունը շատ է։ And the other one is that we use our aircraft Եվ մյուսը որ մենք մեր օդանավերը օգտագործում ենք 12 and a half hours per day on average. օրվա մեջ 12.5 ժամ միջինը։ During the summer, this is over 13 hours. Այսինքն ամառվա ժամանակահատվածում սա ստացվում է 13 ժամից ավելի։ And as you can see in the end, if we do this right, Եվ ինչպես կարող եք տեսնել, վերջում եթե մենք սա ճիշտ անենք, we can have the lowest cost of the business, ունենալ ամենացածր ծախսերը, and that will allow us to keep our fares also low. եւ դա մեր գները նույնպես թույլ կտա պահել ցածր։ So let's see some numbers. Տեսնենք մի քանի թվերով։ In the past 15, almost 16 years, we've flown 225 million passengers. Վերջին 15-16 տարիների ընթացքում մենք 235 միլիոն ուղևորներ ենք տեղափոխել։ Currently, we have 120 aircraft. Ներկայումս ունենք 120 օդանավ, Including Yerevan, we have 153 airports. Այդ Հայաստանը ներառած մենք ունենք 153 օդանավակայան, որ սպասարկում են։ I can send the presentation in PDF if you wish, so you don't have to take pictures. PDF-ով կարող է ուղարկել ձեզ պրեզենտացիան, որպեսզի նկարներ չանեք հիմա։ We have 25 bases around Europe. Եվրոպայում ունենք 25 բազաներ, And I think what is important is that we are a company listed on the London Stock Exchange. եւ ինչը որ կարեւոր է, մենք Լոնդոնի բորսայում ցուցակագրված ընկերություն ենք հանդիսանում, With a price, a value over 5 billion pounds. 5 միլիարդ ֆունտից ավել արժեքով։ I've talked about our efficient aircraft. Ես արդեն խոսեցի մեր արդյունավետ օդանավերի մասին։ Let me talk a bit about the the environmental side of our aircraft. Եվ հիմա ուզում եմ խոսել շրջակա միջավայրի հետ կապված իրենց օդանավերի առավելությունների մասին։ We are the greenest airline in Europe. Մենք Եվրոպայի ամենականանչ ավիաընկերությունն ենք։ And as you can see on the top chart, Ինչպես կարող եք տեսնել, our CO2 emissions in November was only 57.2 grams per passenger kilometer. 57.2. Իրենց ածխաջրային արտանետումները 57.2 grams per passenger per Մեկ kilometer. ուղևորի համար 1 կիլոմետրի հաշվարկով 57.2 գրամ է։ As you can see, none of our competitors are better than us, Եվ ինչպես տեսնում եք, մեր մրցակիցներից ոչ մեկ մեզնից լավը չի այս առումով։ and some of them even pollute the air almost twice as much as we do. Եվ նրանցից մի քանիսը մեզ համեմատ կրկնակի աղտոտում են օդը։
The lower chart shows how we Ներքևի աղյուսակը ցույց է տալիս, թե ինչպես ենք մենք have decreased our emissions over the years, մեր արտանետումները տարիների ընթացքում ինչպես ենք նվազեցրել։ and we have made a commitment to further reduce our pollution Եվ մենք հանձն ենք առել հետագայում նույնպես աղտոտման չափերը նվազեցնել by another 30% եւս 30% in the coming 10 years. մոտակա 10 տարիների ընթացքում։ To be able to do that, we have purchased the newest technology. Դա անելու համար մենք ձեռք ենք բերել ամենանորագույն տեխնոլոգիաները And that is the Airbus A321neo aircraft. եւ դա Airbus A320 neo օդանավն է։ This is really a game changer in the industry Սա իսկապես ոլորտում խաղի կանոնները փոփոխություն մտցնող է, because it consumes 20% less fuel. քանի որ 20%-ով պակաս վառելիք ենք ծախսում։ Its noise and NOx or nitrogen oxide emissions are 50% less. Աղմուկը եւ նիտրոգենի արտանետումը 20%, 50%-ով քիչ է։ So we are really committed to reducing our environmental footprint in the coming years. Եվ մենք իսկապես հանձն ենք առել մոտակա տարիների ընթացքում նվազեցնել շրջակա միջավայրի վրա բացասական ազդեցությունը։ And we will have twice per weekly flights to both cities. Երկու քաղաքներ էլ շաբաթական երկու անգամ են չվերթներ իրականացվելու։ Prices will be really low, as you can see. Prices will start from 24.99 euros. Գները լինելու են իսկապես շատ ցածր, ինչպես կարող եք տեսնել, սկսվելու են 24.99 եվրոից։ And you can already book. Եվ արդեն կարող եք ամրագրումներ անել առցանց։ So if you're fed up with me, you can just go online and book your ticket for a very nice price. Թե արդեն հոգնել եք ինձնից, կարող եք ուղղակի գնալ համացանց, մտնել համացանց եւ շատ էժան գնով կատարել ձեր ամրագրումները։ I see some of them are already on their iPhones. Ես տեսնում եմ, որ շատերը արդեն իրենց iPhone-ներում են։ Okay. These two new routes will add approximately 63,000 seat capacity to Yerevan Airport. Այս երկու ուղղությունները 63000 մոտավորապես նստատեղ ավելացնեն օդանավակայանի թողունակությունում։ And we are very delighted to finally be here. Եվ մենք շատ ուրախ ենք, որ ի վերջո այստեղ ենք։ And I hope this is the beginning of a beautiful cooperation. Եվ հուսով եմ, որ սա լավ համագործակցության, գեղեցիկ համագործակցության սկիզբն է։ And that this is only really the beginning of our future cooperation. Եվ սա իսկապես մեր ապագա հետագա համագործակցության սկիզբն է։ We are always interested in new destinations. Մենք միշտ հետաքրքրված ենք նոր ուղղություններում։ And operating two routes from an airport is not our final destination. Եվ մեր վերջնական նպատակը չէ ընդհանրապես երկու ուղղություն իրականացնել այս օդանավակայանից։ We definitely are planning to have more routes. Մենք հստակ պլանավորում ենք ավելի շատ ուղղություններ ունենալ։ Because we are always interested in enlarging our network. Եվ որովհետև մենք միշտ հետաքրքրված ենք մեր ցանցը ընդլայնելու մեջ։ We are looking into at least as many options as many routes we are currently flying. Մենք նախատեսում ենք, մտածում ենք, որ կունենանք այն ուղղությունները, որոնք նվազագույն այն ուղղությունները, որոնք ներկայումս արդեն իրականացնում ենք։ This means hundreds of potential new routes. Դա նշանակում է հարյուրավոր նոր հետագա չվերթներ։ But at this stage I cannot tell you any concrete things. Այս փուլում որևէ կոնկրետ բան չի կարող ասել։ What I can promise is that we will inform you as soon as we've decided. Այն ինչ կարող է խոստանալ, որ հենց որ որոշումը կայացվի, մենք անմիջապես դες տեղյակ կպահենք։ Ես ամեն հարցին ավելացնեմ եւ երկրորդ հարցին պատասխանեմ։ So when I mentioned some of the challenges that we've been through, one of the challenges is actually that Armenia has not yet signed the Common Aviation Area Agreement with the EU. Երբ որ նշվեց մարտահրավերների մասին, դրանցից մեկը այն էր, որ Հայաստանը դեռ չի ստորագրել ընդհանուր ավիացիոն համաձայնագիրը Եվրոպական միության հետ։
And it has nothing to do with Armenia itself or Wizz Air. Եվ դա կապված չի, բոլորովին կապված չի Հայաստանի կամ Wizz Air-ի հետ։ Its challenges with Brexit. Դա այդ մարտահրավերը կապված է Brexit-ի հետ։ However, when I was in Brussels a few weeks ago, երբ որ մի քանի շաբաթ առաջ Տիկին Տաթևիկ Գրևազյանը Բրյուսելում էր, it was made clear that as soon as the moment it's possible to sign the agreement, հստակ նշվեց, որ հենց որ հարմար պահ լինի պայմանագիրը ստորագրելու համար, համաձայնագիրը ստորագրելու the EU is ready to do everything they can to Եվրոպական միությունը պատրաստ է do it as անել fast as ամեն ինչ possible. անել, որպեսզի դա արվի հնարավորինս արագ։ We expect the agreement to be signed next year Մենք and hopefully first part of the year. կստորագրվի հաջորդ տարի եւ հուսով ենք, որ առաջին հատվածում տարվա And this will remove many of the limitations that Wizz Air has experienced in choosing the destinations. Եվ դա դրա շնորհիվ մենք չենք ունենա այն սահմանափակումները, որոնց որ բախվել է Wizz Air-ը իրենց ուղղությունները ընտրելիս։ And in regards to your second question on what we did to attract Wizz Air, թե ինչպես ենք մենք կարողացել գրավել Wizz Air-ին, ինչ ենք արել Wizz Air-ին գրավելու համար։ We didn't do anything specific to Մենք attract հատուկ Wizz Air. բան չենք արել Wizz Air-ին գրավելու համար։ What we did is that we were more flexible on changing the law on the departure tax. Ինչ որ մենք արել ենք, դա ավելի շատ ճկուն լինել օրենքը փոխելու եւ մեկնման հարկի հետ կապված։ Because when you have tickets from 25 euros and you pay 20 euros in a departure tax, Որովհետեւ երբ որ ունեք տոմս, որը արժի 25 եվրո եւ միաժամանակ վճարում եք 20 եվրո հարկ մեկնման համար, it's not viable for the airline. դա օդանավակայանի ավիաընկերության համար լավ չի, ընդունելի չի։ However, Wizz Air is only being incentivized on the same grounds as any other airline flying to Armenia. Ամեն դեպքում Wizz Air-ին խրախուսվում է նույն հիմքերով, ինչ ցանկացած այլ ավիաընկերություն, որ չվերթներ իրականացնում Հայաստան։ And Wizz Air is actually a very interesting case. Եվ Wizz Air-ի դեպքը իսկապես շատ հետաքրքիր դեպք է։ As you can see, they have a flight Vienna Yerevan, which is already operated by Austrian Airlines. Եվ ինչպես տեսնում եք, իրենք նախատեսում են չվերթ իրականացնել Վիեննա, որը արդեն ավստրիական ավիաընկերությունը իրականացնում է։ And here, Wizz Air will be paying the departure tax as Austrian Airlines will be paying the departure tax. Եվ իրենք նույնպես վճարելու են այդ մեկման հարկը, ինչպես եւ ավստրիական avիաընկերությունն է վճարում։ Vilius is a new destination and therefore they will be exempted by the departure Վիլնյուսը tax. նոր ուղղություն է եւ այդ իսկ պատճառով իրենք ելքի турքից ազատվելու են։ Just let me add one thing to this. When I arrived this morning, Այսօր առավոտյան երբ ժամանեց, պարոն Անդրաս, the aircraft parked next to an Austrian Airlines flight. օդանավը կայանեց ավստրիական ավիաընկերության օդանավի մոտ։ And I was wondering how they will need to drop their prices. Եվ ինքը այդ ժամանակ մտածում էր, թե ինչպես են կարողանալու ավստրիական ավիաընկերությունը իջեցնել իրենց գները։ We won't be fighting anyone here. Մենք որևէ մեկի հետ այստեղ չենք կռվելու։ As we don't fight anywhere else where we fly. Ինչպես չենք անում ցանկացած այլ վայրում, որտեղ մենք չվերթներ ենք իրականացնում։ We concentrate on our own business, on our own business model. Մենք կենտրոնանում ենք մեր սեփական բիզնես մոդելի վրա։ And that's how we are so successful. That is why we are so successful. Եվ այդ իսկ պատճառով մենք այդքան հաջողում ենք։ But competition is good. Բայց մրցակցությունը լավ է։ And competition is not only good for the passengers, Եվ մրցակցությունը լավ է ոչ միայն ուղևորների համար, but I think it's also good for us as airlines. նաև լավ է ավիաընկերությունների համար։ It might sound strange, Կարող է տարօրինակ թվալ, but we really like competition բայց մենք իսկապես սիրում ենք մրցակցությունը։ because competition keeps you agile. Որովհետև մրցակցությունը ձեզ ավելի ճկուն է թողնում։ And with competition, you have to be the best. You have to have the lowest cost, the best services. Եվ մրցակցության արդյունքում դուք պետք է լինեք ամենալավը եւ պետք է ունենաք լավագույն ծառայությունները։ We keep optimizing our business.
Մենք բարելավում ենք մեր բիզնեսը, which of course always has a positive effect on the prices. ինչը իսկապես միշտ դրական ազդեցություն է ունենում գների վրա։ And of course, in the end, it's the passenger who wins. Եվ իհարկե ի վերջո դրանից շահում է ուղևորը։ No, this time we're concentrating on Yerevan only. Ոչ, այս պահին մենք կենտրոնացած ենք Երևանի վրա միայն։ Prices are always one way. Գները միշտ նշված են մեկ ուղղության համար։ They include a small cabin size luggage. Իրենք ներառում են ձեռքի ուղեբեռի արժեքը։ We don't operate return flights. Մենք չենք իրականացնում դիետադարձ չվերթներ։ So if you book a ticket from Yerevan to Vienna and back to Yerevan, Այսինքն եթե դուք ամրագրումը անում եք Երևան Վիեննա, հետո վերադարձը Վիեննա Երևան, we consider it as two separate trips. մենք դրանք հաշվում ենք որպես երկու առանձին ճամփորդություն։ So you book it at the same time, Այսինքն ամրագրումը դուք անում եք միաժամանակ, but technically in our system those are two different trips. բայց տեխնիկապես իրենց համակարգում դա երևում է երկու տարբեր ճամփորդություն։ So there's no difference if you book only to Vienna or from Vienna, or both ways we have a price for each leg of the Այսինքն trip. տարբերություն չկա, եթե դուք ամրագրումը անում եք Երևան Վիեննա թե Վիեննա Երևան, հաշվում է երկու այդ հատվածների համար առանձին տոմսի արժեքներ։ It's important that if you, for any reason, you decide to fly or drive to Vienna, but take the flight back, you can do it. Եթե ինչ-որ պատճառներով դուք որոշում եք մեքենայով գնալ Վիեննա եւ յետադարձը լինի ինքնաթիռով, կարող եք այդպես անել։ Many airlines don't allow it if you don't fly the first leg. Շատ ավիաընկերություններ դա թույլ չեն տալիս անել, եթե դուք առաջին հատվածը իրենցից չեք գնում։ And yes, you can book it. Իսկ իրենց դեպքում դուք կարող եք ամրագրում անել յետադարձի համար։ We have discussions, of course. Անշուշտ քննարկումներ ունենք։ We're not going to stop by bringing Ryanair and Wizz, Մենք չենք of course. պատրաստվում կանգ առնել միայն Wizz As I Air-ին mentioned, եւ I'm Ryanair-ին only for more competition. Ինչպես նշեցինք, մենք ուզում ենք ունենալ շատ ավելի մրցակցություն, But at the same time, just to be very clear, normally to attract a new airline can take many years. So what you've seen here is not normal. հստակեցում մտցնելու համար մեկ ավիաընկերություն բերելու համար մի քանի տարիներ են անհրաժեշտ, բայց ինչ որ տեսակ նորմալ պայմաններում, բայց հիմա մենք արեցինք ոչ նորմալ But պայմաններ։ we will do it as soon as possible and as much as possible. Short come with whom you are having negotiations. Yes. Before we reach a stage where it's more confirmed, I don't want to mention names. Fully հասնել, որ արդեն ամեն ինչ գրեթե հաստատված լինի։ And when we started mentioning both Ryanair and Wizz, it was because we had reached a stage where it was worth mentioning. Նույնը Ryanair-ի եւ Wizz Air-ի դեպքում, երբ որ մենք նշեցինք, դա պատճառային էր, որ մենք հասել ենք մի փուլի, որ արդեն արժե նշել դրանց մասին։ In the system, Համակարգում արդեն կա։ let's see. What date would you like to know? Օրինակ որ ամսաթվի համար։ Let's say the 20th of April. Ենթադրենք ապրիլի 20-ի համար։ It flies at. It's already sold out. Wow. Արդեն վաճառված է։ It's already sold out. Really? Yeah. It flies at 1:00 in the afternoon to Vienna. Ժամը 1-ին կեսօրին թռիչքը իրականացվում է Վիեննա։ And let's see Vilnius. Հիմա Վիլնյուսը նայենք։ It flies at very early in the morning at Շատ վաղ առավոտյան 10 է։ to 1 o'clock. 10 to 2 to 1. So like. 1-ին 10 պակաս, այսինքն 00:50 չվերթ։ So the flights are you can book them now. Հիմա So արդեն կարող եք ամրագրումն անել։ there's no real top price. Իրական ամենաբարձր արժեք որպես այդպեսին չկա։ It depends on how many tickets have been bought. Դա կախված է նրանից, թե քանի տոմս է վաճառվել։ And there's an տոմս է գնվել։ And there's an algorithm in our system. Եվ մեր համակարգում there is what? An algorithm Ալգորիթմ կա, which controls the prices. որը վերահսկում է գները։ So these are, I mean, we have different fare classes. Ունեն արժեքների տարբեր դասեր։ And what I can say is that once a fare class is sold,
you will only be able to buy tickets from a higher fare class. Արդեն վաճառվում է, դուք կարողանաք միայն ավելի բարձր դասի առնել հաջորդ քայլին։ We're always interested in new markets and new destinations. Ինչպես նախկինում արդեն նշեց, մենք միշտ հետաքրքրված ենք նոր շուկաների եւ նոր ուղղությունների։ We were chatting before the press conference. Մինչև press conference-ը մենք զրուցում էինք Տիկին Ռավազյանի հետ եւ And I told the ladies that all of my friends said that Yerevan is such a cool place. You're so lucky that you're going there. Բոլոր իր ընկերները նշել են, որ Հայաստանը իսկապես շատ լավ տեղ է եւ դուք իրենք շատ հաջողակ են, որ բախտավոր են, որ պետք է այնտեղ չվերթներ իրականացնեն։ I've been personally hearing about Yerevan as a super developing city, super cool city. Ինքը անձնապես Հայաստանը համարում է որպես շատ արագ զարգացող, գերզարգացող քաղաք։ So I guess many other people also hear about շատերը նույնպես լսել են դրա մասին։ But apart from my personal view, Բայց իր անձնական կարծիքից բացի choosing a new country or entering a new country, նոր երկիր ընտրելը կամ նոր երկիր մուտք գործելը, flying to a new city and especially a new airport, նոր քաղաք եւ հատկապես նոր օդանավակայան չվերթ իրականացնելը is always a mix of different things. դա մի քանի տարբեր բաների խաղ է։ So it's first of all demand. Առաջին հերթին դա պահանջարկն է։ We need a smooth cooperation with the Civil Aviation Authority and the airport. Իրենց անհրաժեշտ է նաև ունենալ հարթ առանց խնդիրների համագործակցություն քաղաքացիայի եւ օդանավականի հետ։ And of course we need free capacity. Եվ պետք է ունենան նաև ազատ թողունակություն։ So when all these are combined, գործոնները միավորվում են, then we are ready to move into a market or a city. Եվ դրանից հետո իրենք պատրաստ են լինում մտնել այդ շուկա կամ այդ քաղաք։ And in this case, it's a success. Եվ այս դեպքում հաջողություն է։ So that's why we are here and we are very happy to be here. Եվ դրա համար էլ այստեղ են եւ շատ ուրախ են որ այստեղ են։ Այսինքն նախկինում եղել են այդ խնդիրները։ So she's asking previously you had some obstacles where you tried and you had obstacles or you We were in constant discussions with our partners here. Այստեղ իրենց գործընկերների հետ իրենք միշտ մշտական And as we've heard previously, both parties or all parties did everything possible to make this happen. Եվ երկու կողմերն են ինչպես նշեց արել են ամեն ինչ որ սա տեղի ունենա։ Even if it took even if we had to go to a motel in Romania instead of meeting in our offices in Budapest. Անկամ եթե իրենք ստիպված էին հանդիպումը իրականացնել Ռումինիայում մոթելում, այստեղ հոթելում բայց So as we would say, this child wanted to be born. Ինչպես ասում են, այս երեխան պետք է ծնվեր։ I think your interest is more on the passenger side because we have a lot of gaps in our legislation that we need to fix. So I'll focus on the passenger side. You can talk in Armenian, it's okay. Yeah? Sure. All right. Այս ԵՄ-ի պայմանագիրը, որ մենք նախատեսում ենք ստորագրել, հատված է կա, որ հենց ուղևորին վերաբերվում եւ անպայման մենք հասկանում ենք, որ բացեր ունենք մեր օրենսդրության մեջ եւ նույն այդ ԵՄ-ի պայմանագիրը մեզանից էլ է պահանջելու, որ մենք այդ բացերը փակենք եւ անպայման այդ ուղղությունով պետք է աշխատենք եւ մենք արդեն իսկ իրար հետ շատ ենք աշխատել, բայց գործը պետք է առաջ գնա, բայց դա փող կապված ալնելու ԵՄ-ի պայմանագիրի ստորագրման հետ։ Thank you very much. Thank you. Thank you for everybody.